Միացյալ Նահանգների գլխավոր համաճարակաբան Էնտոնի Ֆաուչին մասնակցել է ԱՄՆ ներկայացուցիչների պալատի էներգետիկայի ու գործարարության հանձնաժողովի լսումներին COVID-19-ի դեմ պատվաստանյութի ստեղծման հարցով։ Ֆաուչին իր խոսքում վերահաստատել է նախորդ իր հայտարարությունը, որ COVID-19-ի դեմ պատվաստանյութի ստեղծումը ընդհանուր տևում է մոտ 1 տարի։ Ըստ նրա, չի բացառվում, որ այն պատրաստ կլինի այս տարվա վերջին կամ հաջորդ տարվա սկզբին։ Ես կարծում եմ, որ երբ, այլ ոչ թե եթե մենք ստանանք վերջնական արդյունքներ պատվաստանյութի հարցում, մենք այն հասանելի կդարձնենք ամերիկյան հանրությանը։ Պատվաստանյութը կարող է պատրաստ լինել 1 տարի անց մեր աշխատանքների մեկնարկից։ Այդ ժամանակացույցը համընկնում է այս տարվա վերջի կամ հաջորդ տարվա սկզբի հետ։ Նա տեղեկացրել է կոնգրեսական հանձնաժողովին, որ մի քանի ընկերություններ աշխատում են տարբեր փուլերում, իսկ մեկ ընկերություն հուլիս ամսից կսկսի հետազոտության և փորձերի վերջին երրորդ փուլը։ Ընկերության արդյունքները լավատեսություն են նշնչում պատվաստանյութի պատրաստման հարցում։ Մենք լավատեսորեն ենք տրամադրված հենվելով ֆինանսական այն բոլոր ռիսկերի վրա, որին գնացել ենք։ Այդ ռիսկերը կապված են միմիայն ֆինանսների, այլ ոչ թե առողջության, անվտանգության կամ գիտության ոլորտի հետ։ Մենք այս հարցում ցանկանում ենք լինել առաջատար դիրքերում։ Իր հերթին ԱՄՆ-ի հիվանդությունների կանխարգելման և վերահսկման կենտրոնի տնօրեն Ռոբերտ Ռեդֆիլդն ընդգծում է. Կառույցը պատրաստվում է գրիպի հաջորդ սեզոնին, որը կորոնավիրուսի հետ մեկտեղ էլ ավելի կմեծացնի ճնշումը հիվանդանոցների ու առողջապահության ոլորտի վրա։ Նա կոչ է անում պատրաստվել գրիպի դեմ։ Կոչ եմ անում ամերիկացիներին պատրաստ լինել և օգտագործել գրիպի դեմ պատվաստումը, հանում ձեր ընտանիքների ու համայնքների։ Դա կարող է փրկել բազմաթիվ կյանքեր։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Washington.